Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի խորհրդարան եւ նիստին հետեւող սիրելի քաղաքացիներ։ Այսօր ազգային ժողովում կարևորագույն ընտրություններ ենք կատարելու, քանզի կենտրոնական ընտրական հանձնաժողովի դերը ժողովրդավարական ինստիտուտների կայացման գործում չափազանց կարևոր է։ Մենք բոլորս ենք քաջատեղյակ, որ Հայաստանի Հանրապետությունում 1996 թվականից մինչև 2018 թվականը բոլոր ընտրությունները եղել են կեղծված։ Հայաստանի Հանրապետությունում շատ երկար տարիներ արդար, թափանցիկ ու ժողովրդի իրական կամքն արտահայտող ընտրություններ տեղի չեն ունեցել։ Որպես բացառություն կարող եմ հիշատակել միայն 1999 թվականի միասնություն դաշինքի օրինակը, որն իսկապես մեծ համակրանք ուներ հանրության կողմից։ Եվ միայն 2018 թվականի Թավշյա ոչ բռնի հեղափոխությունից հետո ժողովրդին վերադարձվեց սեփական կամքն ընտրությունների միջոցով կատարելու իր իրավունքը, և սա միայն մեր կողմից տրվող գնահատականը չէ։ Համաձայն միջազգային դիտորդական առաքելությունների գնահատականների, 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող ընտրություններն եղել են մրցակցային, հիմնական իրավունքներն ու ազատությունները հարգվել են, ընտրությունները եղել են ազատ, քարոզարշավի իրականացման հնարավորությունները եղել են հավասար, ապահովել է լուսաբանման հավասար սկզբունքը, ընտրությունները համապատասխանել են ժողովրդավարության սկզբունքներին։ Առանձնահատուկ ուզում եմ խոսել 2021 թվականի հունիսի 20-ին տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին, և ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները դարձել են ներքաղաքական ճգնաժամի հաղթահարման միջոց, մինչդեռ նախկինում ընտրությունների արդյունքներով ներքաղաքական ճգնաժամեր ունենալու բազմաթիվ պրակտիկա ենք ունեցել։ Այս մասին խոսել է այդ ընտրություններից հետո նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այսպիսով, մեր քաղաքական թիմը վարչապետի գլխավորությամբ Հայաստանում արդար ընտրությունների անցկացման երաշխավորն է, և բացարձակապես տեղին չեն այն արեստածին մտահոգությունները, որ վերջին օրերին շրջանառում են հայտնի շրջանակների և որոշ լրատվամիջոցների կողմից, կապված Վահագն Հովակիմյանի թեկնածության հետ։ Վահագն Հովակիմյանը նախքան պատգամավոր ու կուսակցական դառնալն եղել է այն անձնավորությունը, ով շատ երկար ժամանակ պայքարել է հենց ընտրական պրոցեսներում տեղ գտած անարդարությունների ու կեղծիքների դեմ։ Եվ ես վստահ եմ, որ պարոն Հովակիմյանն իր գիտելիքներով, ունեցած փորձով ընտրվելու դեպքում այդ կարևորագույն աշխատանքը կատարելու է լավագույնս, և որ ամենակարևորն է, անաչառ կերպով իրականացնելու է ստանձնած պարտավորությունները։ Պարոն Հովակիմյան, շնորհակալություն եմ հայտնում ձեզ ազգային ժողովում ձեր կատարած մեծ աշխատանքի համար, և հաջողություն եմ մաղթում ձեր հետագա գործունեության մեջ։